2018 թիվ, բոլորս սպասում են 2018 թիվ, ապրիլ, ինչ-որ արտարոց աննախադեպ բան սպասում ենք, թե ոչ։ Գիտեք, որպեսի աննախադեպ բան սպասվի, սովորաբար Հեգելը մի ձևակերպում էր ասում, չէ, որ համաշխարհային ոգին ցույց է տալիս այն մարդը, ով կարող է գա և փոփոխությունները բերել, չէ։ Դուք տեսնում եք, որ այդպիսի մարդ չկա, ես որ տեսնում եմ, այդպիսի մարդ չկա, և կարծում եմ, որ մեր հասարակության գոնե մտածողության մեծ մասը տեսնում է, որ այդպիսի մարդ չի առաջացել։ Տրամաբանորեն հասկանալի է, որ 18 թվականից հետո էլ մեծ փոփոխություն չի լինելու։ Պարզապես, բայց երբ որ այդպիսի վիճակ է լինում, գալիս է սակայն, երբ որ այսինքն շատ այսպես հարթ ամեն ինչ գնում է հասարակության մեջ, այդպես իներտ, երբ ինչ-որ բաներ են ծնվում, այսինքն ինչ կա այդպիսի, տեսեք այսպես ձևակերպը, երբ որ քաղաքական դաշտը մեռնում է, առաջանում է հասարակության մեջ փոփոխության երկու տիպի փոփոխության պահանջ, մի մասը մտածում է, որ եթե չկա քաղաքական դաշտ, ուրեմն իշխանությունը պետք է փորձի ինչ-որ փոփոխություն անել, եւ երկրորդ տեսակետ, եթե իշխանությունը չի փորձում անել, ուրեմն պետք է ինչ-որ այլ խաղի կանգնելով փոփոխություն անել, հեղափոխական կամ զինված հեղաշրջման անվան, Հայաստանը կանգնելու է այդ երկու, այսինքն ախուսափել է կանգնա պիտի լինի համար իշխանությունը գտնա կամ իշխանությունը գտնա փոփոխությունների, լուրջ փոփոխությունների, կամ եթե իշխանությունը չգնա փոփոխությունների, ապա այդ փոփոխությունը կգան ներքևից հեղափոխական կամ զինված հեղաշրջման ճանապարհով, որը ես կարծում եմ դա խիստ կործանարար հետևանքներ կունենա Հայաստանի վրա, որովհետև մենք տեսել ենք, որ չլուծված հակամարտության պարագայում այդպիսի զինված հեղաշրջումները հիմնականում վատ են ազդում երկրի վրա։ Նույնը Վրաստանի օրինակը կարող ենք ասենք, նույնը Ադրբեջանի օրինակը, ինչու՞ չնայ 93-90 թվականին զինված հեղաշրջումը գալ Սովետ Հուսեյնի գլխավորությամբ եւ Ադրբեջանը այդ ժամանակ կորցրեց իր տարածքները, հա։ Ինչ եմ ուզում ասել, որ փաստացի կարելի ասել, որ կարտ բլանշը այսօր ունի իշխանությունը փոփոխվելու։ Ինքը եթե փոխվի, բարեփոխվի, մարդկային դեմ կստանա, մանավանդիկը արդեն չունի ընդդիմություն, չկա օպոնենտ, վտանգ չկա քաղաքական բանի, ինքը կարող է այդ փոփոխությունը։ Ճիշտ դա եկա, որ այ իրական չկան մրցակիցներ, գոնե այս փուլում, բայց երբեմն թիրախավորված նկատելի է այս կամ այն քաղաքական գործի, օրինակ վերջին հատվածում նկատելի է նախկին վարչապետի Հովիկ Ավրամյանի նկատմամբ, հատկապես համապատասխան իրենց ձեռքի տակ եղած մամուլի միջոցներով թիրախավորված ինչ-որ բան է, այսինքն այնուամենայնիվ վտանգ կա։ Գիտեք, ես անկեղծ եմ ասում, բոլորի անկեղծ, ես քանի որ չեմ հետևում այդ ամեն ինչին, դրա համար իմ համար երկրորդական է թվում այդ տիպի բաները, դրա համար ես չեմ հետևում, ինձ հետաքրքրի, դրա համար ես չեմ կարող գնահատականներ տալ, որովհետև չեմ հասկանում դրանց քաղաքական կարևորությունը, այսինքն իմ համար տարբերություն չեմ տեսնում այս կամ այն գործիչների մեջ, կա իշխանություն, այդ իշխանությունը եթե փոխվի, ինչ դեմքով, ինչ տեսքով կփոխվի, չեմ կարող ասել, բայց այդ շանսը ինքը ունի, այդ շանսը ինքը ունի, եթե ինքը փոխվեց, ապա կարծում եմ, որ հասարակությունը ուզում է այդ փոփոխությունը տեսնել, որտեղ հասարակությունը այլ տեղից այլ դրամ չի տեսնում, սա է խնդիրը։